400 հինգ թվականին ամառային մի օր ցնցության մեջ էր Հայաստան աշխարը։ Այդ օրը Սահակ Պարթև կաթողիկոսը եւ ողջ հայ ժողովուրդը դիմավորում էր Մեսրոպ Մաշտոցին։ Նա վերադառնում էր Եդեսիա քաղաքից բերելով իր հետ երկնած Այբուբենը, հայոց Այբուբենը։ Եվ այդ տոնը շարունակվեց դարեր ու դարեր։ Տոնի շարունակությունն էր հրազդանի թիվ 11 հիմնական դպրոցի առաջին Բ և Գ դասանի աշակերտների Այբենարանի հրաժեշտ միջոցառումը, որը կայացավ սույն թվականի մայիս ամսին։ Տոնական զարդարված հանդիսությունների դահլիճում թոթովախոս մանուկներն իրենց երախտիքի խոսքն էին ուղում հայերենի առաջին ուսուցչին, իրենց առաջին ուսուցչուհիներին՝ Նունե Սարգսյանին և Քրիստինե Վիրաբյանին։ Նրանք երդվում էին անաղարտ պահել մայրենին, սրբորեն պահպանել նախնիների սուրբ ժառանգությունը։ Միջոցառումն ընդմիջվում էր ուրախ երգ ու պարով։ Սիրելի փոքրիկներին ի շնորհավորանքի ջերմ խոսքերն ուղեց դպրոցի տնօրեն Մելս Զաքարյանը։ Բավական հետաքրքիր միջոցառում էր։ Հիմա այդ ուշադրության մեջ եղավ այլ մոլորակային էր ներկայացված, հիմա ներկայացված է նավը իր նավապետով, երեխաները իրենց գիտելիքներով շատ լավ են երեխաները հանդես գալիս, չկար պասիվ երեխա, բոլորը ակտիվ էին, նշանակում այս ամիսները լիզում չեն անցել։